Հիմա գնալու եմ ներքին գործերի նախարարություն։ Հասկանալու համար ներքին գործերի նախարարն է հրաման տվողը, թե իրան հրաման են տալիս, որ կատարի։ Ուղն ու ծուցով, այ մոտից գլուխ։ Ու ժամը որ կգա, ես լրիվ կասեմ։ Այսօր դուք թույլ չտվեցիք, որ ներքին գործերի նախարարը գնա ազգային ժողով։ Կառավարության նիստ կա, վաղը ժամը 11-ին, ժողովուրդ ջան, ժամը 10:30, մենք մեքենաներով բոլոր կողմերից մուտք են գործում Հանրապետության հրապարակ կառավարության շենքի դիմաց։ Մեքենաներով